Ելակետկետը շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Բնատուր հայկական արտադրության մաշկի խնամքի եւ կոսմետիկ բնական միջոցներ արտադրող ընկերությունը ստեղծվել է 2014 թվականին։ Բնատուր ընկերության պատրաստված խնամքի միջոցները պատրաստված են բնական նյութերից արտադրությունում կիրառելով բուսական ծագում ունեցող պինդ եւ հեղուկ եթերային յուղեր, դեղաբույսեր, չորացած պտուղներ, քերուկներ, թուրմեր ու խտամզվածքներ, աղացած կորիզներ, մի շարք բույսեր եւ բնական այլ միջոցներ։ Բնատուր հայկական արտադրության մաշկի խնամքի եւ կոսմետիկ բնական միջոցներ, մաշկի քսուկներ, լասյոններ, օճառներ, սկրապներ, դիմակներ, մազերի շամպուն, բալսամ, լոգանքի գել եւ այլ խնամքի պարագաներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։